Morgan's is. It's still take a taste on it. Income it's like, huh? Oh, but this is empty. It's a car, honey. It's a cheap car. Որի վանդանոց են տարե հանրապետական Որը լսում է Բայց եսի ուզում եք հանեք տղեր Գիրավորի Չէ, դեդի գիտեմ, ես նկատում եմ ավտոն Եմչեսի չի կարա հանում Ես տրանա պետք աշկի Մի տարել էր ես տեղել եղե, ինչպես Մերսեդեսը։ Այն հին տղեր կիմանան։ Şirma karnı la kupoke. Լավա ես մեկին էլ չի կպեք, չէ? Это эта комната дура, это.
Վիճակը ոնց ա վիրավորի։ Տեղակ չէ։ Եմ որ ասում եմ Մարտին, եմ որ ասում եմ ում էր մի կտոր հաստվե, որ ես ննջեցյալների օրը չնգար։ Esa hamare
Ես սա իրա կոտրաստն է։ Քանի հատ, նայ։ Ենի մեկ, երկու, իրեք, չորս, եսի հինգ, եսի վեց, յոթ հատ, ութ հատ,